Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, իմ սիրելի ժողովուրդ, միացեք, տեսնեմ կապկան տարապես, մենք մի հատ շատ հետաքրքիր տեղ ենք, այս Գյուղյանն ինչպես էր հայրիկ ջան։ Ծովակ գյուղում ենք մենք հիմա գտնվում։ Ուրեմն ա տեսնեմ միացելան որ շարունակեմ։ Հա տեսեք միացելա երեխեք, ոնց որ միացելա, հա։ Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ուրեմն մենք գտնվում ենք ծովակ գյուղում։ Ուրեմն մի որոշ ժամանակ առաջ ինձ հետ կապ հաստատեց այս գյուղից մի երիտասարդ եւ խնդրեց, որպեսզի օգնեմ իրենց, որպեսզի իրանք կարողանան ունենան ֆուտբոլի դաշտ, ունենան բոլոր ամեջ։ Ահա տեսեք երեխեքը ոնց են արդեն սպասում մեզ։ Հավաքվել են դաշտում եւ սպասում են մեզ։ Այ ուրախացել եք։ Ահա, մենք իրանց համար առել ենք ֆուտբոլի համազգեստներ, կոներ, առել ենք իրանց համար տարբեր տեսակի գնդակներ։ Մեր կողմից, ուրեմն ժողովուրդ ջան, իմ բարեգործական ընկերության կողմից է բոլորի հոգատարության շնորհիվ, դասերի վճարումների շնորհիվ երեխի ջան, մենք այսօր բերում ենք։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Շնորհակալ ենք, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն։ Ապրեք, որ ասեցիք, ապրեք, որ հիմա մեկ եք տեսնենք որտե՞ղ է ձեր վեշերը։ Հայրիկ ջան, բացես։ Սա շար եք, միչե մենք բերենք։ Այս էլ մեր գյուղի երեխեքն են, ուրեմն իրանք ունեն, տեսպեք ինչ սիրուն դաշտ ունեն սարքած, բայց չունեն, ասենք, համապատասխան կոներ, համազգեստներ, որ ես իրանք ապագա ֆուտբոլիստներ են ժողովուրդ ջան, մենք օրնում ենք իրանք, որպեսզի լինի էսի հաջորդ Հայաստանի հաղթանակ բերող ֆուտբոլի կոմանդը եւ ֆուտբոլիստներ դուրս կան համաշխարհային ճանաչումով։ Մենք իրանք համար ուրեմն գնդակներ ենք բերել, կներեք իմ կապը ոնց որ լավ չի, բայց կփորձենք ուրեմն, նայեք հեսա գնդակները։ Եկեք հանենք երեխեք, էսի բացենք։ Անես կգրկեք այս երեխեքին, կսիրեք որ սաղ կյանքը հիշեն, ասեն հենց ծոցաները եկան, մեզ գնդակ բերեցին ու մեզ սիրուն սիրեցին։ Հա զիսպալա։ Արի ա տեսնեմ քեզ, հա այսպես, այսպես իսկ սիրուն դելես ֆուտբոլ խաղում։ Չես խաղում։ Եկել ես բալետ անես բոլորին։ Ապրեք, ապրեք ժողովուրդ ջան։ Անտեղ էլի կա բաներ, այդ կոները, բաները սաղ տեղ պիտի լինի։ Էսի գնդակներն են։ Համազգեստները Իրանց ուզածնա, ես չգիտեմ։ Ես մենակ կարել եմ։ Հա, հես են, էսի մարզա բաներն են։ Ահա։ Հա, հեսա կոները։ Ահա, էս էլ համազգեստներն են իրանց։ Գնացին երեխեք ջան։ Ահա, իրանց տրիները շարելա իրանց։ Ահա, ինչ համով են, բռնես ու տես արեն։ Մենք սպասեք։ Ֆոկուսի բերեմ։ Ահա։ Գյուղի տրակտորն էլ եկավ կակրաս։ Էս ինչ համով երեխեք են։ Էս ինչ լավնիկ։ Բարձր, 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 էս էս են դիմավորում։ Ծափելով երեխեք։ Այ հիմա եկեք, հիմա սաղը թաքիկ էս համազգեստերը, այստեղ է, հեսա։ Մա տրեներ ջան, սաղ բաժանի, դավայցե, դավայցե։ Դավայցե ֆուտբոլ ենք խաղում։ Մեկն էլ ես եմ։ Ես պիտուշն եմ, կլի պիտուշոկը, թե պիտուշ չկա ֆուտբոլի մեջ։ Ունենք։ Հա, բայց ուրախություն ես բաս կթողեմ գնամ։ Ընկեր Ալեքսանդրյան, իրան էլ դուր, ես երեխուն մեջ դուր։ Բաժանեք ես գնդակներ, երեխիք ջան, արեք։ Իրան, ոյ ազիզ գոլա, ես քեզի իշտով։ Ինչ ունենք։ Աչքան իրան չես կարող։
Ինչ չամադան ու ուրա, ես չամադան փշտի քնվերներ ունեմ։ Սպասեք, հեսա կորոշեմ քիչա։ Միրոպե սպասեք, կարծեմ թող փախնելու ա։ Չէ, չտա, չթողես փախտը, մենք իրան նվեր ունենք։ Սիրեմ աղջիկ։ Ապրես ընկեր Ալեքսանյան ջան։ Մայք երբ որ մի գյուղում մեկը լինում ա, որ իր գյուղի համար կանգնում ա, ոնց որ այս տղան, որ կապ հաստատեց, եկավ, հավաքեց երեխեքին, բերեց, պատրաստեց, ասեց ինչ ա պետք, որտեղից գնեմ, այսենց լիքը հնարավորություններ են լինում, այսենց լիքը ուրախություն ա լինում։ Այս երեխեքի կյանքում գիտեք ինչքան ուրախություն ա հիմա այսի։ Ես մի դեպք պատմեմ։ Ուրեմն տարիներ առաջ, երբ որ մեզ հիշում եք, այդ ինստական թվականներին մեզ բերում էին, փարոսը բերում էր, ուրեմն տալիս էր պեչենի, կաթ եւ այլն։ Ես այնքան էի սիրում այդ պեչենին ու կաթը, ես միջևերջ հիշում էի։ Մի օր Ամերիկայում անցելա տարիներ, երևի 3-4 տարի առաջ, ես ուրեմն կանգնեցի, միատքին կանգնեց ու ասեց, որ ես փարոսում եմ աշխատել, հայկին եմ, ու ինքը ամերիկյան միջավայր էր։ Ու ասեց, մենք օգնել ենք Հայաստանի երկրաշարժի ժամանակban, ես ոդկի ակացուն հայտնեմ, որ դու իմ կյանքի մեջ ինչքան բան ես փոխել։ Ու հիմա այս երեխեքի կյանքի մեջ մենք լիքը բան ենք փոխում, ժողովուրդ ջան, ինչքան հեշտ է ուրախացնելը։ Մի հատ սեր, մի հատ սեր ես տալ երեխում, գրկում ես մի հատ բան, ֆուտբոլ խաղալու, դավայցե, կամանդ, գնացիկ։ Երեխեք շերեշուր ոգևորված են։ Եղավ ձեր հակին այդ բաները կամանդի։ Այնչ լավ է, համազգեստեր եղավ։ Հա։ Հա։ Փոքր թիմ են բացելու, իրանց հավքով կլինի, օքե։ Կարմիրներ ընդեղ։ Կանաչները սեղ։ Ախպեր, կանաչ ես դու։ Կանաչները կազմակերպած թիմ չեն։ Կանաչները կազմակերպած թիմ են, այսինքն չլսող են կանաչները։ Երեխե գնդակ ոչ մեկին չի ասում, այսինքն բարակ։ Ապեր մտածում եք ծրելու ասում են մոմենտում։ Օքե։ Օքե։ Սվիստոկա տուրա։ Ա պարոն Ալեքսանյան, ահա, դավայ դպուշի։ Կանաչտես։ Ես բալետ եմ անում կարմիրներին, որտեղ իրենք կազմակերպած թիմ են, այն ահա։ Պուճուրները։ Էսի մեծ են։ Ու շատ տաղ կազմակերպ։ Ահա, արդեն համոզում են, այն արդյոմին հանի ես խաղամ ասում։ Բարեխոսում են։ Ահա։ Ֆուտբոլ եք նայում, հեսա ամեն լալա ֆուտբոլը, դե նայեք։ Ձեզ ֆուտբոլ եմ բերե։ Նայեմ եք ամպեր ինչ սիրուն ա, ժողովուրդ։ Այլ հրաշք բնություն, մի հրաշք բնություն, մեր երկիր ուրիշ ա, ինչ ուզմեք ասեք։ Տար, ես կարմիրներն եմ բալետ անում, կարմիրներ, գոլ, այ, չեղավ։ Շատ եմ գորգորում այս մարդկանց գլխին։ Գնամ հերթից բալետ անեմ։ Հլ տենամ, ով ճոպը որ մեկ տա, ասա ես է բալետ անեմ ճոմին, որ մեկ տա։ Որ կարմիր է, այս պստիկը ճոմ, նա, օքե։ Ճոմ, դավայ ճոմ։ Ես չեմ կարող, այո։
Ով չունի, մի հատ նորից, մի հատ նորից ուրեմն։ Ես աշխատում եմ Անդրանիկ ակումբում, Տեղարքի մարզիչ եմ, էլի սովորում եմ ակադեմիա։ Հիմա դե թիմ ունենք Հայաստանի հարցում խաղում։ Բայց ես երեխեք հլը երկու էսքան երեխա։ Չունեն հնարավորություն, որ եթե արդեն իսկ գումար չունեմ, որ խաղան։ Հիմա ուզում ենք ստեր թիմ բացենք, ակումբ բացենք, խաղացնենք Հայաստանի առաջնություն։ Հետագայում ստե պլաններ ունենք, պետք է այստեղ մի հատ անդերցարան սիմունից բաղնիկով, քուշերով, հարաններով, որ ֆունտանելի։ Շատ լավ։ Բանջարքին համապատասխան լինի։ Ու այդ ինչքան գումար է պահանջում դրա համար։ Ասած տենց հաշվել ենք մոտավորապես 1.5-ից 2 միլիոն այդ ամեն ինչի համար, բայց ունենք յուղից նաև տենց լավ, ասենք մեծ արուսներ, որ ասել են, էլի պատրաստ են օգնելու, ամեն մեկից մի բան ավակենք, սարքենք երեխեքին։ Հիմա հուսով եմ այս վիդեոն նայում են, այս որ գյուղներ ծովակ, ծովակ գյուղով Արտենիսի, ուրեմն մեծահարուսները, եւ հուսով ենք, որ շատ արագ կկառուցվեն այդ հանդերձարանները այս երեխեքի ապագայի համար։ Ահա, տեսեք ինչ լավ են խաղում են, նայեք։ Դե, նոր ջան, դե, արա։ Մենք ինչքան ժամանակ ունենք, շատ։ Ինչքան շատ։ Դու պետք է ասես, ես չեմ գիտեմ, ներք ու նա։ Մի 15-20 օր է։ Լավ, սուրճ կխմենք։ Լավ։ Դա ոչ մեկի չի տալ։ Ես գնալները ամեն ինչը ունեմ, մի բարեկամը մերելա, ես դեռ մարան, դա բարակուն կան։ Ուզում են տանեն արդեն։ Հասա, ուզում են արդեն։ Կամաս։ Ոչ։ Ձերո բերեք։ Բարև ձեզ, Մայրիկ ջան։ Ձեր թորնիկն է այստեղ։ Որ մեկնա ձեր թորնիկը։ Ստեփ, Մայչկո։ Այ, ես տեղն հա։ Ես ջիր տղան։ Այ, կարա, իմացան Կարեննա։ Եկել եք որ բերի ֆուտբոլ խաղա ձեր երեխեն։ Ուրախ եք որ ստեղ տենց բանը։ Հա, ի՞նչ լավ։ Շատ լավ, ուրախ ենք որ բացում են ֆուտբոլ, հաստ է։ Բժոր երեխեքի ուրախանան։ Այո։ Այո։ Փարկ Աստուն լավ մարդկանց համար։ Փարկ Աստուն լավ ներդրումների համար։ Երեխեք ջան, ամեն անգամ երբ որ դուք դասերին վճարներ եք անում, այդ փողերը գումարվում է բարեգործականի վրա, հավաքվում է, ու այսպես փոքր պրոյեկտներ, չէ՞ դա փոքր չի, բայց մենք կարողանում ենք արդեն առանց դրամա հավականելու իրականացնել բոլորիս անձ, այնպես որ ձեր վարձը ստեղ կա, աստված օրհնի բոլորիդ, բոլորիդ լուման, բոլորիդ ֆինանսները օրհնված լինեք երեխեք ջան։ Արդեն գնդակը չկա, կոշիկ են դաշում։ Ենա կոշիկներն ակտում դարպասը պամը, երկուսը չկա։ Ես իշտ լավ բալենշիկներ ունեմ ես տե։ Ու մեկ բալետ անում, ում։ Կարաշներին։ Ես կարմիներն եմ բալետ անում։ Բադուկում եք բալեկլանում, երեխեք։ Կանաշներին դե կարմիրներին։ Դե կանաշները իսկոն կարմիրներ են կոմ։ Տենամ իմ թիմը սովա։ Ես հետվեմ կարմիրների հետ կանգնեմ։ Դու կարմիրներին եք բալետանում։ Ես էլ եմ կարմիրների բալետանում։ Ահա, դու ել արի, դե արի իրար հետ բալետան են կարմիրներին, ահա։ Հոտեմ են երկուսը ով են։ Քո աղբերներն են։ Որ երկուսը, որ երկուսը, հլա ցուստուր տենա, որ երկուսը։ Են մեկ դու են մեկը։ Են երկուսը։ Եվ որ խփում ա հիմա։ Չէ, վագը դուր։ Այդ խփողը դեմի աչքերել է սաշտորը։ Այն քափին գարա, այո։ Ես արանան քենկեն։ Արա, գեն արես, արա։ Այո, ես ուզեցի։ Դավայ, դավայ, ես արանան քենկեն։ Ես մտա։ Այո, ապրեք երեխեք ջան, ընկեր Ալեքսանյան, հարգալի։ Ընկեր Ալեքսանյան։ Բավո, լավ լեք ղեկավարության հետ կխաղակ։ Դրա համար Ալեքսանյան ասեք։ Բադուկ ժողովուրդ ջան, որ նայում եք, ու՞մ եք բալետանում, կարմիների թե կանաչների։
Հիմա տնա ոնց եք բալետ անելու։ Ես էլ խոնան չի չես խաղացնում։ Երկու անգամ ուզում ա։ Անդ ոնց ա բալես։ Ինչ։ Մոնչո։ Ես հայ քանի իրան ես մի խաղացեմ։ Հա եկեք իրան խաղացնենք։ Որթիվա։ Ահա։ Դե լավ կխաղաս։ Լավ կխաղաս։ Ահա։ Okay, well, can we then in bas balletanum? I saw a zipol, you know, is balletanum. It's okay, I'm not saying. Can we take a nap? Don't drink, Joga, which I know if you were now make. Testing, testing. Ինչա, ինչա, ինչա։ Կանաչները կկրեն։ Ես էլ ասեմ կարմիրները կկրեն։ Ինչ գիտես։ Ինչ գիտես։ Կարմիրները մեն են։ Կարմիրներ, կարմիրներ։ Շտանգա։ Շտանգա նա է դի։ Հա, անդերից ալ։ Հա, օքեյ։ Եթե անկյունային, օքեյ։ Հա, հա, հա։ Խփեք, խփեք։ Մենք էլ մրցավարը չի տեսել, խաղացեք։ Լավ։ Այդ կոֆին կարաս արդեն պատրաստ։ Բայ, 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 ապրես, ապրես։ Կապս գիտեմ լավ չի ժողովրդյան, բայց դիմացեք ոչինչի։ Ինչքան կարա կգնայեք։ Bike, bike, bike! No, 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 no! Goal chase, goal chase, goal chase! Bike! Goal chase? Have goal? Goal? Meti? Meti goal? Vaj! Давай, это. Բացի դի գոլ չէ, կապ ռուբի։ Չէ, չմտավ, դրսով, դրսին կապավ հետ եկավ։ Այո, գոլ չէ, ես տեսա։ Ես նկարել եմ։ Կրպապավ են ձողին հետ եկավ։ Այո։ Ես շատ գիտեմ։ Լավ, օքեյ։ Ինգա, ես կոմից ես խաղում, դու չես խանգարում։ Դու ինքավոր վազում ես։ Դու շիլետ չունես։ Երեխեքը լուրջ են մեկալ է։ Ընկերական խաղ ասում են, մենք հաղթում ենք։ Երեխեքը չեն ընդունում։ Ասում են գնաք համար ենքով տակացի, հա։ Ձերս կտվել արդեն եղանակների փոփոխությունից։ Մի խոսքով երեխեք ջան, այսպեսի բան է, ասում ասեք ես դերս դուս գա։ Ուրեմն երեխեք խաղում են ֆուտբոլ։ Մենք էս ամեն արեցինք, մեզի դիմել էր այդ Ալեքսանյանը, հանտանում են արդեն։
Ես էլ լավ հեծոներ ունեք։ Ո՞նա։ Գիտես։ Ես ասացի դե ես տանում եմ ինձ։ Տանում եք, թե հետո պտի բերեք քիչ-քիչ խաղակ, երեխեք ջան, որ մի սաղ գնդակներ միակյամը ցո չեք խաղա մաշվի։ Այ, երեխեք ջան, նորից եմ ասում։ Մենք ծեր դիմենք բացում, մեր բազա 15, 16, 17 թվեր։ Ծեր ֆուտբոլ է խաղալու պարապել են, իմ շապատը բան դեր պարապում։ Ես ոչ մեծ դեր անում, տանել եք դուն ի՞նչ անեք ոս։ Եթե Այո։ Գգա կստեք խաղակ։ Հենց ոչ չտա խաղակ, ինձի կասեք։ Արտուր Ալեքսանյանին պենալտի կտանք, Կարմիր Քարծուս կտանք, վայ Արարատ։ Okay. Ահա։ Ժողովուրդ ջան, ուրեմն այսքանը, մենք էլ արդեն եթանք մեր գործերով, շնորհակալություն, որ ինձ հետ եկեք եւ ելի եմ ասում։ Աստված օրհնի ձեզ, երեխիք ջան, որ ձեր մասնակցության լուման այստեղ ունեք։ Ճիշտ է, այս դրա համավաքսը համար չեմ արել, բայց ամեն անգամ դասերի համար հանգանակություն անում եք բոլոր հավատքով բարեգործականի վրա եւ այսպես գեղեցիկ պրոյեկտներ ծառայեմ։ Օր նվազ լինեք երեխիք ջան, առատապես դեռ կհանդիպենք, դեռ ելի մի քանի ծրագրեր ունեմ բարեգործական, հաջորդին մի քանի երկու շաբաթվա ընթացքում այդ էլ կտեսնեք։ Այսքանը շնորհակալություն, որ նայում եք Աստված օրհնի ձեզ ու ձեր ֆինանսները օրհնի ձեզ, ձեր ժամանակը կհանդիպենք։